Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Աստծո խոսքից կարճ մի հատված ենք կարդալու այսօր. Եբրայեցիների թուղթ, 12-րդ գլուխ, 2-րդ համարը ասում է. Նայեցեք Հիսուսին, հավատի զորագլխին, այն կատարելագործողին, մեկ այլ տեղ ասում է, նայենք Հիսուս Քրիստոսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, հա, որն իր առջև դրված ուրախության համար հանձն առավ խաչը, արհամարեց ամոթը եւ նստեց Աստծո աթոռի աջ կողմում, ամեն։ Այս խոսքերը ասում է Պողոս Առաքյալը, եւ Պողոս Առաքյալը խոսքը ուղում է ամեն մի լսողի։ Ինչ է ասում, ասում է, նայեցեք Հիսուսին։ Այսօր ուզում եմ, որ մենք բոլորս իրոք եւս մեկ անգամ մեր կյանքը քննենք եւ հասկանանք, մենք իրոք նայում ենք Հիսուսին, թե նայում ենք այս աշխարհի վայրի վերումներին, նայում ենք ինչ-որ մարդկանց եւ այլն, եւ գիտնականները այսօր ապացուցում են, որ մարդը իր կյանքի մեջ ցանկացած բան սովորում է 100%-անոց սանդղակի մեջ 40-ից 50% այդ մարդը սովորում է նայելով։ Կլինի դա արհեստ, կլինի դա ինչ-որ բան, հա, այդ մարդիկ սովորում են նայելով, տեսնելով։ Եվ շատ կարևոր է այս նայելը, եւ Պողոս Առաքյալն էլ եւս մեկ անգամ մեզ ուղում է, ասում է, նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին։ Երբ որ ես պատանի էի, փոքր էի, երևի այստեղ նստածներից մեջ էլ կլինեն մարդիկ, որ մենք մեր կյանքի մեջ ունեինք մարդիկ, որոնցից օրինակ ենք վերցնում, որոնց հետևում ենք։ Մեկիս համար հորեղբոր տղան կարան լիներ, մեկի համար, չգիտեմ, իր ծնողը, ընկերը, ընկերուհին, բայց ամեն մեկս մեր կյանքում տարբեր փուլերի մեջ մարդիկ են հայտնվել, ում նայել ենք, ում նայելով, հետևելով, փորձել ենք այդ բաները մենք էլ վերցնենք, սովորենք, անենք, հետաքրքիր է։ Եվ սա շատ հետաքրքիր մի ընթացք է, երբ որ մենք փորձում ենք նայելով վերցնել ինչ-որ բաներ, եւ այս շատերը նայելով եւ վատն են ընդօրինակում, շատերը նայելով եւ լավն են ընդօրինակում։ Տեսեք, մենք այսօր մի հասարակության մեջ ենք ապրում, մի դժվար հասարակության մեջ, որ այսօր համացանցով կամ տարբեր տեղեր հայտնվել են բլոգերներ, տարբեր այդպես խոսացողներ, աստղեր, հա, սպորտային, երաժշտական, շոու բիզնեսի ներկայացուցիչներ, եւ շատ մարդիկ, շատ երիտասարդներ նայում եւ հետեւում են այդ մարդկանց, եւ ոչ միայն նայում են այդ մարդկանց կյանքին, այլ իրանց ապրելակերպն են որդեգրում, իրանց ապրելակերպն են վերցնում եւ փորձում են թե իրանց տեսքը հարմարացնեն այդ մարդկանց, թե իրանց ապրածը, իրենց խոսեցածը, ամեն բան փորձում են վերցնել։ Բայց մեր համար, քրիստոնյաներիս համար, առաքյալը սքանչելի մի խոսք է ասում. նայեք Հիսուս Քրիստոսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին նայենք։ Ուրեմն լավ է այս բաները նայելը, տեսնելը, բայց մենք ուշադիր լինենք, ում ենք նայում, ինչի համար ենք նայում, ինչ ենք ուզում այդ մարդուց վերցնել։ Բայց ամենակատարյալ օրինակը այսօր մեր համար պետք է լինի մեր Տերը, Հիսուս Քրիստոսը։ Մենք ոչ թե իրար հետ պետք է համեմատվենք այս մարդու հետ, այն մարդու հետ, այլ մենք համեմատենք մեր կյանքը, մեր ապրելակերպը, մեր մտածումները, ամեն բան, ում հետ համեմատենք, Հիսուս Քրիստոսի հետ, սիրելիներ։ Եվ Պողոս Առաքյալը ասում է, նայեք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին։ Այսօր աշխարհում զանազան հավատքի ուղություններ կան, ու շատ զարմանալի է, երբեմն հանդիպում ենք հավատացյալ մարդկանց, ասում ենք, բա լավ, հիմա ոնց իմանանք, որն է ճիշտը, ովում ասես հավատում է, կարծես թե բոլորն էլ Հիսուսի անունն են տալիս, բայց Աստված մեզ օրինակ է թողել։ Երբ որ մենք Հիսուսին նայենք, կհասկանանք, որն է ճշմարտությունը։ Օրինակ, առաքյալները Հիսուսին նայելով վերցրեցին այդ ամեն ճշմարտությունը, դավանամքը, վարդապետությունը, հայրերի միջոցով եկեղեցին այսօր բերել, փոխանցել է մեզ, մենք դեռ որոշում ենք, որ հավատքն է ճիշտ, որը սխալ։ Ճշմարտությունը նա է, որ Հիսուս Քրիստոսով, առաքյալներով փոխանցվեց այսօր եկեղեցու միջոցով հասավ մեզ, եւ մենք պետք է ջանք անենք, որ այդ ուղադավան հավատքը պահենք,
Եվ այդ հավատքը ունի առաջնորդ, առաջնորդը Հիսուս Քրիստոսն է։ Եվ մենք ասում ենք Քրիստոս հարյավ իմեռելոց, ասում ենք օրդնյալ է հարությունը Քրիստոսի, ինչու, որովհետև մեր առաջնորդը հավատքի այն, ինչը որ խոսեց հավատքի մասին, ինչը որ ապրեց, գերեզմանում չմնաց, հարություն առավ։ Եվ սա ցույց է տալիս, որ Քրիստոսի խոսած ամեն մի խոսք ճշմարտություն է և ընդունելի պետք է լինի մեզ համար, սիրելի քույր երեխպայրներ։ Ուրեմն մենք պետք է նայենք Հիսուս Քրիստոսին։ Այսօր ընտանիքի մեջ առաջին երեխան, երբ որ ծնվում է, նայում է իր ծնողների ապրելակերպին։ Արդյոք մենք լավ օրինակ ենք լինում, առաքյալը մեզ կոչ է անում, որ Հիսուսին նայենք, և հիմա հերթը մերն է, արդյոք մենք լավ օրինակ ենք մեր ընտանիքների մեջ, եկեղեցու մեջ, եղբայրակցության մեջ, ամեն տեղ, աշխատանքի միջավայրում, որ մարդիկ մեզ նայելով կարան տեսնեն Հիսուսին, մարդիկ մեզ նայելով կարան ճշմարտությունը լսեն, ճշմարտությանը հանդիպեն։ Սա շատ էական կարևոր հարց է։ Եվ մեր համար որպես քրիստոնյաներ, մենք պետք է սովորենք Հիսուսից։ Հիսուսին նայելով ի՞նչ ենք տեսնում։ Ամբողջ Աստվածաշունչը ինչ որ պատմում է, ինչ որ արեց Հիսուսը, ինչ որ ցույց տվեց, սա մեր համար օրինակ է, որ նայենք եւ վերցնենք։ Օրինակ։ Մենք շատ նեղությունների մեջով ենք անցնում, դժվարությունների մեջով։ Ինչ են անում շատ մարդիկ, կորցնում են իրենց։ Նեղության ժամանակ մոլորության մեջ են հայտնվում, հույսները կտրում են, բայց առաքյալը ասում է՝ նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին։ Հիսուսը նեղությունների ժամանակ ինչ արեց, հույսը կտրեց, աղոթում էր, մենք կարդում տեսնում ենք, որ առանձնանում էր, երբեմն փորձությունների ժամանակ հատկապես չէ, տեսնում ենք, որ առանձնանում աղոթք էր անում, հաղորդակցվում էր Աստծո հետ։ Սա օրինակ է մեր համար, որ մենք էլ, երբ որ հայտնվում ենք տարբեր նեղությունների մեջ, սիրելիներ, մենք չընկճվենք, չհուսալքվենք, մանավանդ մեռելներից հարություն առած մեր Աստվածը գիտի մեզ օգնելու, ազատելու կերպերը տարբեր փորձությունների մեջից, եթե մենք ապավինում ենք իրան։ Այստեղ շարունակելով ասում է՝ իր առջև դրված ուրախության համար խաչի մահը հանձնարար։ Մեր նկարիչները, երբ որ խաչված Քրիստոս են նկարել, գիտեք, չէ, խաչել են մեր ամբողջությամբ։ Պարզապես նկարիչները այդպես պատանքով են այդ մասը ծածկում, որ տիրոջ մեր ներկայությունը, որ մեր աչքի առաջ այդպես պատկառանքով մենք նայենք, բայց խաչելությունը շատ ամոթալի մի բան էր, դաժան մի բան էր։ Շատերը մտածում են, հա ի՞նչ է եղել, որ այդպես չի։ Այն աշճանի, որ տիրոջ ստեղծագործությունը խաչելության ժամանակ ի՞նչ եղավ, կարդում ենք, արեգակը խավարեց, մթություն եղավ, որ ծածկեր իր ստեղծիչ առաջին, որ մարդիկ չտեսնեն այս բանը։ Ուրեմն խաչի մահը հանձնարարվում համար, այս օրվա համար, ապագայի համար, այն մարդկանցս համար, որ իմացավ, որ իր առաքյալների քարոզությամբ շատեր Աստուն են ճանաչելու, այդ սերը տարավ դրան, որ ինքը հոժարեց այդ խաչի մահը վերցնի, սերը մեղավորի հանդեպ, ոչ թե մեղքի հանդեպ, այլ մեղավորի հանդեպ։ Եվ ամեն մեկի սպարտականությունն է, որ մենք հասկանանք, թե Տերը ինչ գին է վճարել մեր համար, և մենք եթե կանգնել ենք այս ճանապարհի վրա, մենք հետ դարձի ճանապարհ չունենք, մենք պետք է միշտ Քրիստոսին նայելով գնանք առաջ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Հիսուսի կյանքին նայելով տեսնում ենք ուրախ օրեր, Հիսուսը հարսանիք գնաց։ Երբեմն նայում ենք շատ մարդիկ, մանավանդ մեր ազգի մեջ, ինչ են անում, ուրախության մեջ, այդ ժամանակ էլ են իրանց գլուխը կորցնում, մարդը խմում է, հարբում է, չգիտես ինչ էր անում, Հիսուս ինչ էր անում, գնաց հարսանիք, կարիքակից եղավ այդ հարսանիքում, ինչ եղավ, գինին վերջացավ, և ինչ արեց, ջուրը գինու փոխեց, այսինքն նպաստեց այդ ուրախությունը, որ շարունակվի։ Մենք որ գնում ենք ուրախ առիթների, նպաստում ենք, որ այդ մարդու ուրախությունը շատանա, թե մեր ներկայությամբ, մեր վարվելակերպով փչացնում ենք այդ առիթը։ Որպես քրիստոնյաներ Հիսուսին նայեմ, իմ օրինակն է ինքը, կատարյալ օրինակ, կատարյալ հավատքի առաջնորդ, որից ես էլ պետք է վերցնեմ և սովորեմ։ Տեսնում ենք Քրիստոսը նստում էր հանցագործների հետ, ասում էր մեղավորների հետ անստում,
Շփվում էր տարբեր տեսակի մարդկանց հետ, անուն էին ուզում դնեին, բայց չէին կարողանում։ Որովհետև Հիսուսը ամեն մեկի հետ շփվելով ճշմարտություն էր ասում, կեղծավորություն չէր անում։ Եվ մեղավորները Աստծո խոսքը լսելով դարձի են գալիս, զղջում էին իրանց արածների համար։ Հիսուսին նայելով մենք կարանք սովորենք ընտանիքների մեջ, մարդկանց հետ վարվեցողության մեջ մենք ինչպես լինենք։ Հիսուսը ում տուն որ գնում էր, հյուրընկալում էին Հիսուսին, մենք չենք տեսնի ափր-ծփր խոսքեր խոսեր։ Այդ տան մեջի կարիքը, ճշմարտությունը, աղով համովացած խոսքեր էր ասում, մարդկանց կյանքեր էր փոխվում։ Տների մեջ հաղորդակցման ժամանակ մեծ խորհուրդներ էր հայտնվում։ Արդյոք մենք, երբ որ շփվում ենք ծանոթների հետ, անծանոթների հետ, մարդիկ մեր ներկայությունից այդ համու հոտը ստանում են, թե ներսրտվում են մեր գնալուց հետո, սկսվում է բամբասանքի ալիքը, այ մարդ, տեսար, սրանք սենց են, նենց են, հա՞, ինչպիսին ենք մենք։ Մենք Հիսուսին նայենք, սիրելիներ։ Հիսուսը գլուխ դնելու տեղ չուներ։ Մի օր ուզում էին ասեն, որտեղ ես դու ապրում, ցույց տուր մեզ, տեր, ասեց, եկեք տեսեք։ Մենք այսօր ում ենք նայում, ինչպես ենք նայում։ Մեր հավատքի առաջնորդը կենթանի օրինակ մեր առջևից գնում է, մենք փոխանակ Հիսուսին նայենք, մեր նայվածքը ուղղում ենք տարբեր տեղեր։ Պետրոսը, երբ որ Հիսուսին էր նայում, ալիքների վրա էր, հայացքը շեղեց, ընկղմեց, ասում են, նա է Հիսուսը, ասում է, ես եմ կյանքը, ճշմարտությունը և ճանապարհը։ Եվ մենք այդ ճշմարտությանը նայելով մոտենանք այդ ճշմարտությանը։ Մեր եկեղեցին ամուսնության ժամանակ հետաքրքիր մի կարգ ունի, ամուսնության խորհուրդը հետաքրքիր մի ծես է անում, զույգերը, երբ որ ամուսնանում են, սկզբից շրջում է դեմքով իրար, ասում է, բալիկներ ջան, դուք իրար տեսաք, հավանեցիք, սկզբից շատ լավ է։ Հետո երկուսի հայացքը ուղղում է դեպի խորանը, դեպի խաչը, դեպի Քրիստոսին, ասում է, հիմա համատեղ կյանքում դուք երկուսդ նայեք Հիսուսին, որ եթե զույգերից մեկը հեռու լինի, այն մեկը այն մի կողմը լինի, եթե երկուսն էլ խաչին նայեն, մոտենան խաչին, իրանք իրար են մոտենալու։ Հիսուսին նայելով ամուսինները իրար ավելի կմոտենան։ Հիսուսին նայելով, եթե իր խոսքը մեր կյանքի մեջ ճշմարտություն դառնա, հա, մենք ապրենք այդ խոսքով, օրհնություն կլինի։ Բայց այսօր ցավով պետք է նշենք, հույրեր, եղբայրներ ջան, որ լսում ենք բազում բաժանումներ, ինչու՞, որովհետև զույգերը իրանց նայվածքները կորցրել են, իրենց հավատքի առաջնորդին չեն նայում, մարդը չգիտես ամուսինը ում ա նայում, կինը ում ա նայում, կամ հակառակը, և դրա համար այս բաժանումները վերջ չունի։ Բայց Աստված եկավ մեզ միաբանի, և ուզում ա, որ մենք իրան նայելով մոտենանք Աստծուն, ասում ա, ով ինձ տեսավ, որը տեսավ։ Եվ եթե թույլ տանք մեր ընտանիքների մեջ Աստծո խոսքը թագավորի, միասնություն, սեր, խաղաղություն ու համերաշխություն կլինի։ Մեր նայվածքը Հիսուսից չհեռացնենք։ Երբ որ առաքյալներին վերջի հրաժեշտն էր տալիս և համբարձվեց Տերը, առաքյալները հայացքով նայում էին Հիսուսին և ամպեր եկան ծածկեցին, կարծես թե մի սքանչելի խորհուրդ, որ ձեր հայացքը թող միշտ երկինք, սպասեք, տիրոջ երկրորդ գալուսն ա լինելու, նայվածքները մեր միշտ Հիսուսի վրա լինի։ Սաղմոսը ասում է, աչքերս դեպի լեռները պիտի բարձրացնեմ, որտեղից իմ օգնությունը պիտի գա, իմ օգնությունը տիրոջից է։ Եվ այսօր մենք, սիրելի քույրեր եղբայրներս, մենք այո, այսօր դժվար օրերով ենք անցնում, այսօր ծանր վիճակի մեջ են շատերը, բայց մենք, որ մեր հայացքը այսպես մեր շուրջն ենք նայում, այո, զզվելի բաներ կտեսնենք, ներսրտվող բաներ կտեսնենք, հա, իրավիճակներ, որ չենք ուզենա միգուցե տեսնեինք, բայց Աստված ուզում ա, որ ամեն բանից վեր մեր հայացքը երկինք խառենք։ Մենք Հիսուսին նայենք, ինքն ա մեր հավատքի առաջնորդը և կատարողը։ Եվ եթե Հիսուսին նայելով մենք մնանք հաստատ այդ հավատքի մեջ, մենք շեղումների մեջ չենք հայտնվի, մենք չենք ընգնի տարբեր տեսակ հոսանքների մեջ։ Ինչ օգուտ ինձ, երբ որ ես Քրիստոսին նայեմ, սիրելիներ, ինչ օգուտ ինձ, Քրիստոսը լույսն էր, որ եկավ այս խավար աշխարհի մեջ լուսավորեց, և երբ որ Քրիստոսին եմ նայում, իմ կյանքն էլ է լուսավորվում։ Երբ որ Աստծուն են գնում, Աստված ցույց է տալիս մեր մեղքերը, մեր թերությունները, մեր սխալները, և մենք երկու ճանապարհ ունենք,
ընդունելով զղջանք, ապաշխարենք, փոխվենք, կամ էլ ինչ անենք, լույսից փախնենք։ Խավարը ասում է սիրեցին, դրա համար չեկան լույսը։ Մենք չլինենք այս երկրորդ տարբերակի մարդիկ, որ խավարն են սիրում և չեն գնում լույսին։ Ուրեմն, սիրելի քույր երեխաներ, մեր համար կարևոր է, որ մենք այսօր Պողոս առաքյալը մեզ կոչ է անում նայենք Հիսուսին, մեր հավատքի առաջնորդին և կատարողին։ Որպես եղբայրներ, քույրեր, այսօր մենք նայում ենք իրար կյանքի, այս եղբայրը աղոթքի չի գնում, քույրը աղոթ, ես էլ չգնամ, ինչ ենք համեմատվում իրար հետ, մենք ում համար ենք գնում եկեղեցի աղոթքի, ավետարան չեն կարդում, ոչինչ, ես էլ չկարդամ, դե որ Լևոն եղբայրը չի կարդում, ուրեմ ինձ ընդհանրապես կարելի է չկարդալ, մենք համեմատվում ենք, նայում ենք իրար, սխալ տեղեր ենք նայում, և մյուս կողմից էլ այո, քարոզիչ կլինեն, պատասխանատու կլինեն, ավակ կլինեն, թե հասարակ մարդիկ կլինենք, մենք հիշենք, որ մարդիկ նայում են մեզ։ Եվ մենք պատասխանատվության զգացում ունենք ամենքի առաջ, մեր ընտանիքներից սկսած, և միշտ մեր կյանքը պետք է առաջնորդող լինի դեպի Քրիստոսը։ Մենք շատ ենք ասում, եղբայր, քույր ջան, ինձ մի նայ, դու Հիսուսին նայ, հա այդ մարդը առաջինը քեզ ա տեսնում։ Ես ինչքան եմ ասում եմ Հիսուսին նայ, ցանկացած մարդ միս ու արուն ունեցող մեկին իր աչքի դեմ օրինակ ա ման գալիս։ Եվ ուզած չուզած նայում ա։ Ես հիշում եմ, որ քրիստոնյա դարձա, այդ եղբայրը, որ բանակում ինձ Քրիստոսի մասին էր պատմել, ես նայում եմ սենց ուշի ուշով իր ուտելը, նստելը, վեր կենալը, ամեն ինչ իմ համար օրինակ էր։ Ասում եմ, ոնց քրիստոնյաները սենց են անում։ Իսկ այսօր անհավատները, հլու դու բան մի ասա, իրանք այսպես ասած անհավատները, լավ գիտեն, բա դու հավատացյալ ես, բա դու պետք է չխափես, պետք է ասես չանես, շատ լավ գիտեն մեր մասին, բայց մենք չգիտենք մեր մասին։ Եվ մեզ թվում է ինչ ա, ոնց ուզեմ ապրեմ, մեկը ով ա տեսնելու։ Այո, տեսնում են սիրելիներ, բայց մարդ էլ չտեսնի, Աստված ա տեսնում։ Ուրեմն ամեն մեկիս կյանքը կապ չունի, ես չի վերաբերվում Լևոն եղբորը, Վարդան եղբորը են մեդ, իրանք քարոզիչներն են, կամ խոսք են խոսում, կամ ես են անում, իրանք պետքա լինեն օրինակելի, բոլորս պետքա լինենք, մենք պետքա ձգտենք այդ ճանապարհի, ես այդ օրինակը չեմ սիրելիներ, այո, ես էլ եմ ասում, ինձ մի նայեք, բայց մյուս կողմից ուզում եմ, որ մարդիկ նայեն և Քրիստոսին տեսնեն, Հիսուս ասես նմանվեք ինձ, որ հեզեմ ու սրտով խոնար, մենք նմանվենք Հիսուսին, ուզենանք նմանվենք։ Գիտեք, շատ վտանգավոր է այս միտքը, երբ որ շատ քրիստոնյաներ հանձնվում են, ես հիմա ես եմ, դե էլ չեմ կարա փոխվեմ, ոնց կամ ըտենց եմ, էլի, ինձ ըտենց ընդունեք, ոչ, Հիսուսը մեռելներից հարություն առել, ես մինչև իմ մեռնելն էլ պետք է ձգտեմ փոխվեմ, պետք է ձգտեմ օրինակելի մարդ լինեմ, ինչ ա տալիս ինձ քրիստոնեությունը, առաջին, օգնում ա, որ նախ ես լինեմ հավատարիմ իմ եկեղեցու զավակ, Աստծուն լսող լավ որդի լինեմ, երկրորդ, ընտանիքի լավ հայր լինեմ, ընտանիքի լավ մայր լինեմ, օրինակելի քաղաքացի լինեմ, օրինակելի աշխատող լինեմ, օրինակելի տատիկ կամ պապիկ լինեմ, քրիստոնեությունը կյանք ա փոխում, և մենք պետք է այդ կյանքը լինենք, ինչ միջավայրի մեջ էլ լինենք, հանձնվել չկա քրիստոնեության մեջ, կանգնած դիրք չկա քրիստոնեության մեջ, մենք պետք ա նայենք ում, մեր հավատքի առաջնորդին, Հիսուսը առաջնորդում ա, ամեն օր, երբ որ մենք քնից արթնանում ենք, Տերը մեզ առաջնորդում ա, ինչի չենք ուզում մեր առաջնորդին հետևենք, ինչի ենք թուլանում, ինչի ենք հանձնվում, բայց Տիրոջ խոսքը ասում ա, ջանքի մեջ թուլասիրտ մի եղեք, ամեն օր այս խոսքը մեզ ասենք, այո, ինչքան տարիքներս առնում ենք, ես ճիշտ ա, սպորտսմեն եմ, բայց ես վերջերս բռնացրել եմ, որ ոնց որ սկսում եմ հոգնել ինչ-որ ձևի, բայց այդ ալանելը ասում եմ չկա տենց բան, պետք ա ջանաս, պետք ա անես, Աբրահամը 100 տարեկանում Աստված 8 տարես չէ իրա հետ, մենք հելը քանի տարեկան ենք, որ հասնենք Աբրահամի տարիքին, բայց պետք ա չթուլանանք, Աստված թուլացածների ուժը զորացնում ա, Աստված կարա մեզ հարության զորությամբ զորացնի, որ մենք մեր տկար վիճակներից դուրս գանք, եթե մենք սրտանց հավատում ենք, որ Տերը կարա մեզ զորացնի, և մենք ջանք ենք անում զորանալու համար, սա շատ կարևոր մի քայլ է, որ ամեն մեկս ներսից մենք պետք է անենք, մենք,
ոչ մեկ չի կարող այս ձեռքը բարձրացնի։ Ես պետք է այդ ուժի մեջ գտնեմ եւ անեմ։ Ես պետք է նայեմ, նայվածքս ես պետք է ուղեմ դեպի Քրիստոսին։ Սա շատ կարևոր է։ Մի օր մեկը ասաց. Լևոն եղբայր, էլի գնում ես աղոթքի, էլի գնում ես եկեղեցի, հա ասեցի, հո դա աշխատանք չի։ Շատերը գիտեն, մենք փող ենք ստանում, որ գնանք եկեղեցի աղոթքի։ Դա մեր ապրելակերպն է, ասեցի եղբայր ջան։ Բայց գիտեի, դա ջահել ժամանակ էր, մի պահ էր հիմա անցելը։ Հավատքը ո՞նց է անցնում։ Ասեցի, էվի քո մոտ է անցել։ Սա մեր ապրելակերպը պետք է լինի։ Եկեղեցին, եղբարակցությունը, սա մեր ընտանիքն է, սիրելիներ։ Իմ քույր եղբայրները, իմ մտերիմներն են, հարազատներն են, որ մենք ամեն մեկս իրար կողք գալով, իրար ձեռք բռնելով, մեր տիրոջը հաճելի կյանքով պետք է ապրենք։ Սա է այդ ուրախությունը։ Աստծո ներկայությունը այս միաբանության մեջ է, որովհետև ասում է երկու-երեք հոգի իմ անունով հավաքվեք, ես ներկա եմ ձեր մեջ։ Եվ այս հավատքով մենք պետք է այստեղ գանք, ոչ թե իրար համար, ոչ թե նայելով, այո, մենք պետք է իրար նայենք լավ բաները վերցնելու համար, եւ կրկնա պատկելու համար, ջանալու համար, բայց ոչ թե իրար նայենք, գայթակղվենք իրարից, նեղսրտվենք իրարից, նեղացնենք իրար։ Այսօր պատարագի ժամանակ, մինչև խոստովանության կարգը, Տեր Հայրը կանգնեց, ասաց, մի շատ կարևոր բան եմ ուզում հայտարարեմ։ Եվ ասաց, այն մարդը, ով որ այն մեկին նեղացրել է, որ այս եկեղեցի չի մտնում, ասաց, թող աղոտ քանի, որ այդ մարդը հետ վերադառնա։ Ինչի՞, տեղի կռիվ էին արել, այս իմ տեղն է, ասաց, հիշեք, որ դուք ստեղ տեղ չունեք, ձեր անունները ոչ մի աթոռի վրա գրած չի։ Ինչի՞ ես այդ մարդուն նեղացնում, հելիս տեղից, այս իմ տեղն է, ես պետք է նստեմ։ Այս է մեր հավատքը։ Մենք փոխանակ մտածենք, ուր ենք գալի, ինչի համար, մենք տեղի կռիվ ենք անում։ Մեր Համլետ եղբայրն է, լավ ասեմ, մի օր մեկին ասել էր, եթե քուր ջան, այդ է քո տեղը, դու պրծար։ Մեր տեղը երկնքում է, մենք պետք է ձգտենք, որ հասնենք երկինք, բայց ոնց, Հիսուսին նայելով, սիրելիներ։ Եվ այսօր, ոնց որ օվկիանոսների մեջ մեծ փարոսներ են դնում լույսի, որ նավերը նավաբեկության չենթարկվեն, երբ որ մոտենում են ցամաքին, այդ փարոսն են տեսնում, մենք Քրիստոսին նայելով այս աշխարի մեջ այդ փարոսները պետքա լինենք, սիրելիներ, որ մարդիկ այսօր նեղություններ, դժվարություններ, տարբեր հիասթափեցնող բաներ, ինչ որ ասեցինք, բայց մենք այդ հույսը լինենք այդ մարդկանց մեջ, այդ միջավայրի մեջ Քրիստոսի աղն ու լույսը լինենք, կարողանանք Աստծով մեր կյանքը, խոսքը, ապրելակերպը փոխենք, որ այդ մարդկանց օգտակար լինենք։ Աստված մեզ դրա համար է թողել այս երկրի վրա, չի տանում, որ մենք կարողանանք փոխվենք, նորոգվենք եւ բարի օրինակ լինենք մեր շրջապատի մեջ։ Ուրեմն Տերը թող օգնի մեզ, եւս մեկ անգամ ուզում եմ կարդամ Տիրոջ խոսքից, Պողոս առաքյալը ասում է. «Նայեք Հիսուսին, մեր հավատքի զորագլխին, այն կատարելագործողին, մեր հավատքը կատարելագործվում է»։ Ինչքան Աստծուն ճանաչենք, այնքան ավելի կարանք մոտենանք Տիրոջը, որն իր առաջ դրված ուրախության համար հանձնարավ խաչը, արհամարեց ամոթը եւ նստեց Աստծո աթոռի աջ կողմում։ Տերը թող օրհնի բոլորիս, որպեսզի մենք իրոք մեր կյանքի մեջ ուրախ օրերի մեջ կլինենք, նեղ օրերի մեջ կլինենք, ընկճված կլինենք, տրտում կլինենք, թե ինչ, մեր հայացքը երբեք ու երբեք Հիսուսից, խաչից չհեռացնենք, սիրելիներ։ Միշտ նայենք մեր հավատքի առաջնորդին, հիշենք, որ այս ճանապարհ իմ Տերը անցավ, եւ ասում է, եկեք իմ հետևից, ամեն օր ուրացեք ձեր անձը, վերցրեք խաչը, եկեք իմ հետևից։ Այս ճանապարհը մեր Տերը անցավ, եւ մենք էլ հոժարակամ ուզենանք այս ճանապարհ անցնել։ Զորովիշ չէ, հոժարակամ, սիրելիներ։ Տերը թող օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։